մոտ 40 հաղորդում է տվել ոստիկանությանը բոլոր օրինախախտումների մասին։ Բայց գիտեք ինչ, ես ասեմ ինձ, երեկվա վիճակ այնպիսն էր, որ իմ ամբողջ օրը անցավ զանգելով դատախազություն, ոստիկանություն և մարդու իրավունքի պաշտպանին։ Ինչու՞, որովհետև ժոպե մեկ ահազանգ էր գալիս, հենց մեր հանձնաժողովի որևէ անդամից կամ վստահված անձից։ Եվ մեկ անգամ ասեմ ֆիզիկական լիմիտին մոտեցանք, այսինքն մեր սահմանին, երբ որ արդեն չես հասցնում արձագանքել, այնքան շատ են այդ խախտումները։ Հիմա գիտեք ինչ, եթե դուք պատկերացրեք, մի խախտման արձագանքելը առնվազն մի 5-10 րոպե կամ ավելի շատ կպահանջի մեր շտաբից, պարզ է, չէ՞։ Հիմա պատկերացրեք, օրը բաժանեք, տեսեք ինչքան, քանի խախտման հնարավոր է արձագանքել։ Իսկ եթե խախտումների թիվը, ասենք, մի քանի անգամ գերազանցում է այդ ֆիզիկական հնարավորությունը, ինչ կարող ես անել։ Նշանակում է, որ ուղղակի խախտումների մեծամասնությունը դու արդեն անարձագանք ես թողում, չես էլ կարող դրանով զբաղվել։ Ֆիզիկական բան կա, լիմիտ կա, և երեք գործում էր հենց այդ վիճակը, այսինքն իշխանությունը այնքան խախտում էր անում, որ մենք ուղղակի կարողացանք արձագանքել միայն այն խախտումներին, որ տեղավորվում էին մեր ուժերի մեջ։ Վերահաշվարկը ինչ-որ պատկեր կփոխի, ինչ եք կարծում, պարոն Զորոբյան, հաշվի առնելը, որ ոստիկանությանն է փոխվել, ոչ թե ես դժվարանում եմ ասել, որովհետև բավականաչափ դեպքեր են եղել, երբ որ նրանք գուշակելով, թե որ տեղ մենք վերահաշվարկ կպահանջենք, հենց այդ տուփերի վրա աշխատել են և դասավորել են, բերել են համապատասխան բալանսի և վերահաշվարկը արդյունք չի տվել։ Բայց հիմա սա շախմատային խաղ է, մենք անում ենք մեր քայլերը, իրենք անում են իրենց քայլերը, ցավոք սրտի էս է վիճակը, պետք է կարողանանք գտնել այն քվեատուփերը, որ իրենք ժամանակ չեն ունեցել վերադասավորել։ Պարոն Զորոբյան, եթե ընդդիմության շատ ներկայացուցիչներ կամ նույն հիմնադիր խորհրդարանը չգնար բնկովի ճանապարհով, այլ արդյունքներ։ Պակատերեք, մի բան էլ ասեմ, մի խնդիր էլ կա, որին շատ դժվար է գտնել պատասխան, որովհետև եթե մենք դիմում ենք, ասենք, վերահաշվարկի համար շատ բաների, այդ տեղամասերի համար, իրենք իմանալով, որտեղ իրանց խնդիրները քիչ են, սկսում են վերահաշվարկել հենց այդ հայտերը, իսկ հետո ասում են, դե այլ ժամանակ չմնաց մնացածի համար, այսինքն իրենք միշտ ունեն այդ մանևրի հնարավորությունը, բայց ես է, խաղի կանոնները սա են, մենք պետք է մաքսիմալը կարողանանք անել։